Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի մարտի 17-ի Տիպ 10 արձանագրային որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության արձանագրային որոշման նախագիծը։ Նպատակ ունենալով 2017 թվականի դեկտեմբերից Հայաստանում իրականացնել մարդու պապիլովավիրուսային վարակի դեմ պատվաստումներ 13 տարեկան աղջիկների շրջանում երկու դեղաչափ սխեմայով 6 ամիսը 1։ Վերջինս համահունջի առողջապահության համաշխարհային կազմակերպության պաշտոնական դիրքորոշման հետ համաձայն գորի պլանային պատվաստումներ առաջարկում են 9-ից 14 տարեկան աղջիկներին երկու դեղաչափ սխեմայով։ Պատվաստումների իրականացումն Արգանդի պարանոցի քաղցկեղի կանխարգելման միջոցառումներից մեկն է իլերումն սկրինգային հետազոտությունների։ Հայաստանի Հանրապետության կանանց քաղցկեղային հիվանդությունների կառուցվածքում Արգանդի պարանոցի քաղցկեղը երկրորդ տեղում է կրշագեղցի քաղցկեղից հետո։ ԱԱԿ-ի եվրոպական տարածաշրջանային երկրներում Հայաստան Արգանդի պարանոցի քաղցկեղի հիվանդության մակարդակի դասվում է բարձր մակարդակին։ Հայաստանում տարեկան գրանցվում է 250-ից 300 նոր դեպք, մտահոգիչ է, որ դրանք հայտնաբերվում են բավական ուշ ստադիաներում։ Տարեկան մահացության քանակը 100-ից 130 գին ենք կորցնում։ 2015 թվականին արձանագրվել է 127, իսկ 2016-ին 116 դեպք։ 100 000 բնակչի հաշվարկով դա կազմում է 8.1 և 7.4 ցուցանիշ։ Ֆինլանդիայում օրինակ այդ ցուցանիշը 1.12 է։ Մարդու պապիլոմավիրուսի դեմ պատվաստումներն ունեն բարձր արդյունավետություն, նույնիսկ 1 դեղաչափ պատվաստումը 80-85% դեպքերում առաջացնում է հակամարմինների պաշտպանիչ մակարդակ, ինչը համարվում է բարձր արդյունավետության ցուցանիշ։ Ներկայումս ԳԱՎ-ի հիմնադրամի գրանտային ծրագրի օժանդակությամբ ստացել ենք 32.400 դոզա Gardasil Caravalent պատվաստանյութ։ Նախատեսվում է պատվաստել 16013 տարեկան աղջիկներ, պատվաստումը կսկսվի դեկտեմբերի 2-ի 3-րդ տասնորյակին։ Ավարտը նախատեսվում է 2018 թվականի առաջին կիսամյակին։ ԳԱՎ-ի միջոցով ձեռքբերման ժամանակ 1 դոզա պատվաստանյութի արժեքը կազմում է 4.5 ամերիկյան դոլարի համարժեք դրամ, և Հայաստանում տրամադրվում է 2 տարվա համար։ Շուկայում արժեքը, շուկայական արժեքը այս դեղամիջոցի կազմում է 100 ամերիկյան դոլար։ Պատվաստման արդյունքում կանանց շրջանում կկրճատվի Արգանդի վզիկի քաղցկեղի հիվանդացությունը և մահացությունը։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը։ Օրակարգի չորրորդ հարցով ներկայացվում է Հայաստանի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեում վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի դեկտեմբերի 29-ի 13-13N որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին որոշման նախագիծը։ Նախագծի նպատակն է սրտի վիրահատության ծառայությունների առկա դեֆիցիտի փոխհատուցումը ընդհանուր 194.477.477 դրամի չափով, որի շրջանակներում իրականացվի սրտի 220 հավելյալ վիրահատություն։ Նշված վերաբաշխումը արդյունք է 2017 թվականի իրականացված օպտիմիզացման ծրագրերի, որի շրջանակներում կասեցվել են մի շարք բյուջետային անարդյունավետ ծրագրեր։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն։ Ճիշտ եմ հասկանում, պարոն Ալթունյան, որ մենք նաև այդ վիրահատությունների գների չեսման խնդիր ունենք։ Այո, աշխատանքները շարունակվում են, ես կարծում եմ դեկտեմբերի սկզբերին մենք կարաշարկենք նոր բանաձև գնային և հունվարից կսկսենք աշխատել նոր բանաձևով։ Շատ լավ, շնորհակալություն։